քո ինչի է հայր կոչվում։ Հետաքրքիր է, ինչի մեր ծնողը հայր է կոչվում։ Մեր Աստվածն էլ է հայր։ Աստված նենց է ստեղծել մարդին։ Մարդ որ երեխա է ունենում, հայրական հոգի առաջանում մեջը, մայրական սիրտ առաջանում մեջը։ Էդի դպրոցում չեն սովորում, էդ ինստիտուտ չի, որ էդան սովորեն հայր դառնան։ Դպրոցում չեն սովորում հայր դառնալու համար, մայր դառնալու համար։ Երեխա ունենալուց են հայր ու մայր դառնում։ Եվ նենց սիրտ ա տալի Աստված հորը, որ նա հոր պես սիրում է երեխային, մոր պես սիրում է երեխային, այդ բնությունը տվողը Աստված է։ Փառավորվի նրա անունը։ Մեր Աստված, մեր մոր արգանդից սկսած հոգատարություն արե մինչև այսօր մեզ։ Մեզ այնպես բաներ արե, որ մենք եթե չգնահատենք։ Ես այնքան գոհ եմ եղել, որ 20 տարի հալածել է հերս։ Ես փառք եմ տու, ասել եմ, շնորհակալ եմ քեզնից, որ դու 20 տարի ինձ հալածել ես, կոտրել ես, ջարդել ես, փշրել ես, եւ քեզ սիրելի մարդ ես արել, Աստված իմ։ Ես շատ գոհ եմ իմ ծնողներից, անսահման գոհ եմ։ Թող Տերը փառավորվի, Տերը զորացնի մեզ, պատվեք ձեր հորն ու մորը, հնազանդ եղեք։